Eduard Շահվերդյանի հարուստ գրադարանում առանձնահատուկ տեղու նշանակություն ունի Մովսես Խորենացու հայոց պատմությունը։ Այս գիրքը նա բարձր արժեք է համարում ու պատահական չէ, որ հենց դրա էջերում է արդեն երկար տարիներ պահում մի նամակ, որը ոչ միայն թանկի հիշողություն է, այլև կարևոր վկայություն։ Ես դրա մեջ ինչ-որ խորհրդապաշտություն եմ տեսնում, որ հայոց պատմության մի պատառիկ, պապս որպես հայ մարդ, պետք է այն գտնվի ոչ մի տեղ, քան հայոց Խորենացու հայոց պատմության դասագրում։ Նամակը գրել է իմ պապս առաջին համաշխարհային պատերազմի Լվովյան ճակատից, արևելյան ճակատից, որպես կայսրության բանակին զինվոր, ուղղված է եղբորը, իր եղբայր Մովսեսին, որը նույն ժամանակ կռվելիս է եղել Կովկասյան ճակատում։ Եղբայրը, ստանալով իր եղբոր նամակը, պապիս հորական, ինչպես ասացի, պապիս նամակը, դարձ երեսին արդեն ինքն է արդեն նամակ գրում, հիմա էլ ուղարկում ծնող դեին։ Մի խոսքով այս մի թերթի վրա պարունակություն երկու նամակ, երկու զավակների նամակները։ Արդեն խունացած նամակի տողերը ընթերնելի ձեռագրի ու սահուն շարադրանքի շնորհիվ կարելի է կարդալ մեկ շնչով։ Էդուարդ Շահվերդյանը հպարտությամբ է փաստում, որ իր պապը Ներսիսյան դպրոցի սան է եղել ու հավելում, որ գրագիտության դասեր նաև նրանից է քաղել։ 100 տարի առաջ պապի ձեռքով գրված տողերը այսօր էլ ընթերցել առանց ուզմունքի չի լինում։ Սիրելի եղբայր Մովսես, ինձ Կովկասից տարան մյուս պատերազմի դաշտը։ Մովսես ջան, Աստված գիտի իմ վերադառնալը, եթե Աստված կխնայի, կվերադառնանք միմյանց կտեսնենք։ Ես շատ ուզեցի, որ քեզ տեսնեմ, բայց չի հաջողացրի։ Գնացի տուն, օրը գնացի, օրը հետ դառա։ Մովսես ջան, իմ խնդիրքը պահի, տունը լավն է, միակ էս այն միակ խնդիրքը, քեզ նորա համար, որ մեր հայրը ծերացել է։ Այստեղ նամակի շարունակությունը չի պահպանվել, նույն նամակի դարձերեսին Մովսեսի նամակը տնեց ոնց։ Մեր գարեգինից է ստացա այս նամակը, հենց ստանցում գնալու ժամանակը ստացա։ Միայն տխուր նամակ է գրել, ես կարծացի ու շատ լաց եղա, հիմա դու կարծացիք ու աղոթեցեք առաջինը նրա համար։ Մի նամակ էլ հենց այս րոպեես փոշտն գցեցի, էլ ուրիշ ոչինչ չունեմ։ Ես այս նամակը չէի ուզում ուղարկել ձեզ, բայց վախեցա կորցնեմ, լավ պապանեցիք այս նամակը, չի կորցնեք։ Էդուարդ Շահվերդյանը պատմաբան լինելով նամակը կարևորում է նաև պատմական արժեք լինելու տեսանկյունից։ Քարտեզի վրա նա ցույց է տալիս, թե որտեղ է գրվել նամակը եւ ուր ուղարկվել։ Հորական պապիս նամակը, որը գրվել է Լվովի ճակատում, այսինքն արևելյան ճակատն է, սա առաջին համաշխարհային պատերազմի տարիներին, հասցեագրված է եղբորը, որ նույն ժամանակ կռվելիս է եղել Կովկասյան ճակատում։ Այն որ մենք ասում ենք Սարեղամիսի ճակատը մարմուտարապես այդպես պատմական իրադարձություն է, ռոսկով Եվերխանը արդեն տուն լորի Այգիհատ գյուղը։ Էդուարդ Շահվերդյանը նամակը նաև Facebook սոցիալական ցանցում է տեղադրել, արձագանքները երկար չեն սպասեցրել։ Բավականին մարդին կարծացել եւ շատ որակյալ մեկնաբանություն ունեն։ Ես կարդամ միայն 3 մեկնաբանություն, դուք լսեք։ Օրինակ Գառնիկ Եզեկելյանը գրում է, որ շատ հետաքրքիր ապրումներ ունեցա պարոն Շահվերդյան։ Առաջին աշխարհամարտի պատմությունը նախկինում ընկալում է որպես ավելի սառը, քարացած, մի քիչ օտար պատմություն։ Իսկ հիմա այն ավելի խոսուն ու զգացմունքային դարձավ։ Շնորհիվ այս նամակի մարդու աչքերը բացվեցին, հասկացա, որ դա իշխան լուրջ պատերազմ է ու մեր հայ պատմության մեջ իր ուրույն տեղն ունի։ Կամ Նինա Դանելյանը, Էդուարդ ջան, պապիկի եղբայրը կապիտան Ամով Սերգեյ Գուրգեն Տերմոսիսովը ցարական բանակի սպայ եղել, մասնակցել 14-18 թվականների պատերազմին, այնուհետև ծածուկ մտել Սարդարապատ ու մասնակցել Ղարաբաղի ճակատամարտին, որտեղ զոհվել է։ Մի խոսքով այս կինն ասում է, կարող է պատահել պապատին իմ պապիս մասին պատմած լինի, որովհետև անհայտ կորել է այդպես, կամ իմ փաստաթուղթ ունենակ։ Էդուարդ Շահվերդյանին մտահոգում է այն փաստը, որ առաջին համաշխարհային պատերազմի մասին քիչ է խոսվում, ներկայիս սերունդը դրա մասին միայն դասագրքից է իմանում։ Մինչև այսօր Հայաստանը ինչի անդրել, գուցե եւ կա, բայց ինչի անդրել, այդքան շատ դեգերել եմ Հայաստանը, որը իմ հուշարձան նվիրված առաջին համաշխարհային պատերազմում զոհված հայորդիների։ Չէ՞ որ կա երկրորդ համաշխարհային պատերազմի։ Բերեք Բաղդադ ենք, ասենք Վարշավայի Սարդարապատի, դա ուրիշ կրը, դա առաջին համաշխարհային պատերազմի շրջանակներում չի մտնում։ Դա ընդհակառակ արդեն պատերազմ վերջացած է, ռուսները սեպարատաշտություն են կնքել Բրեզլիտովսկում, բայց զուտ է պատերազմի տարիներին, օրինակ Սարեղամիշում կռված հայ զինվորների հիշատակին, կամ ուղղակի առաջին աշխարհամարտում հայ զինվորների ոչ մի հուշարձան չկա։ Տաթևիկ Ճուղուրյան, Վահե Աղամյան, Լուրեր։